Ahmetcan, Astvas balekit bayel. Nevne mikit yok de. Ve yes o çaşkat em Astvas balekit şi bayel. Her. Es ayel çıka? Ya. Ahmetcan, ikiş poğa vok delin nevne. Erek çıtavi? Գիտես ինչ կա, այն գազը տրակեց, ինչ կար չկար գետնին հավասարացեց, հիմա ոչ տու, ոչ տեղ, այստեղ էլ քնում են։ Դասի չես համաչում, մետ բիլագիտ հաստությանը նայի, վզիտ հաստությանը նայի, չես համաչում, մստեր ես փող ես հավակում։ Ախպերջան, մի քիչ օգնի էլի։ Ինչով։ Փողով։ Երեք չօգնեցի։ Բայց ավտանեմ, բանկից փող էի վերցրել բարկով։ Չկարողացա տալ, ինչ կար չկար եկան առան տարան, տունտեղ ոչ մի բան չթողեցի, հիմա ստեղ էլ քնում եմ։ Լսի, այդ դու չէիր, որ ինձ ասում էիր, գազի բալոնը պայթեց, տունս վառվեց, ունեցա չունեցածս, վառվեց, գնաց, հիմա էլ այստեղ քնում, ինչ ես գլխիս լոլո կարդում, արա։ Իմ տունը վառվել է։ Հա։ Երբ։ Երեք օր առաջ։ Ախպերջան, եթե այդ քո ասածները ճիշտ է, չէ՞։ Իսնից դժբախտ մարդը չկա։ Ահա։